Բարի երեկո հարգելի հյուրեր, ուրախ ենք ձեզ ողջունելու Cafesjian արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում, որտեղ այսօր կայանում է մեր հանդիպում արվեստի հետ շարքի հերթական միջոցառումը, այս անգամ նվիրված Ara Harutyunyan Monumental Երևակայում ցուցադրությանը։ Այսօրվա մեր միջոցառումը երկու հիմնական մասերից է բաղկացած, ինչպես արդեն շատերը գիտեն, ծանոթացան ցուցադրությանը առաջին մասում, ովքեր դեռ չեն տեսել, իդեպ ասեմ, որ ցուցադրությունը գործելու է մինչև հունիսի 10-ը ներառյալ, այսինքն ընդամենը 3 օր է մնացել, եւ երկրորդ հատվածում արդեն ես կներկայացնեմ մի կարճ դասախոսություն Ara Harutyunyan-ի թողած ժառանգության մասին, հիմնականում կենտրոնանալով մոնումենտալ աշխատանքների վրա եւ որոշակի հետաքրքիր փաստեր նաեւ ներկայացնելով այս կամ այն ստեղծագործության վերաբերյալ, ինչպես նաեւ կներկայացնեմ մեր ցուցադրության ընթանուր տեսլականը եւ ինչ նպատակով էր այն իրականացվել։ Այս պահին կուզեի երկու խոսքով հենց ցուցադրության մասին ասել։ Այն նվիրված է արվեստագետի 90-ամյա Հոբելյանին եւ մենք իրականացրել ենք այն Ara Harutyunyan հիմնադրամի հետ համատեղ, ինչի առիթով ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Ara Harutyunyan-ի ժառանգներին, ընտանիքին, ովքեր հիմնադրել են այդ կառույցը եւ որը զբաղում է նրա ժառանգության պահպանմամբ, տարածմամբ եւ այլն։ Պետք է նշեմ, որ սա առաջին ցուցադրությունն է Ara Harutyunyan-ի անկախության ձեռքբերումից հետո, այսինքն վերջին 30 տարվա շրջանակներում նման մասշտաբային ցուցադրություն չի եղել, որ կներկայացներ նրա գեղարվեստական լեզվի բազմաշերտությունը, եւ մենք փորձում ենք նաեւ, երբ անդրադառնում ենք դասական դարձած արդեն որոշ արվեստագետների, այս մի քիչ թաքնված կամ ոչ հայտնի կողմերը նաեւ ցուցադրել, անդրադառնալով նաեւ անկյունաքարային որոշակի ստեղծագործությունների։ Ասեմ, որ ցուցադրության շրջանակներում այն մեծ հաջողություն վայելեց, նաեւ կրթական ծրագրի շնորհիվ, որ իրականացնում է մեր կրթության բաժինը, եւ կրթական ծրագրի շրջանակներում տարբեր տարիքային խմբեր էին այցելում ցուցադրություն, ընտանիքներ այդ թվում դպրոցականներ, եւ հենց այդ ցուցադրության համար դուք հիմա ձեր սեղաններին տեսնում եք այդ ժամանակագրությունը, որ կազմվել է հատուկ կրթական ծրագրի համար, եւ մենք այն նաեւ կիսում ենք մեր այսօրվա հյուրերի հետ ծանոթանալու համար այն ստեղծագործություններին, որ Ara Harutyunyan-ը թողել է մասնավորապես Հայաստանում։ Վերջում, երբ ես խոսեմ, կներկայացնեմ ընդհանուր ժառանգությունը, կցուցադրենք նաև ֆիլմ։ Շատ ուրախ եւ հպարտ ենք, որ մենք թվայնացրեցինք այս ֆիլմը եւ առաջին անգամ է այս ֆորմատով ցուցադրվելու, այն 1976 թվականին արված դոկումենտալ կարճամետրաժ ժապավեներ, որը այդ 10 րոպեների մեջ շատ լավ խտացված ներկայացնում է Ara Harutyunyan քանդակագործին, իր անունից իր փիլիսոփայությունը չեմ ուզում առաջ ընգնեմ, ասես ժամանակակից բառ օգտագործեմ, սփոյլ չանեմ, սփոյլերություն չանեմ ինչա լինելու ֆիլմը։ Մի խոսքով, այսքանը սկզբի համար, շնորհակալություն, որ այցելել եք մեզ, այժմ անցնենք բուն դասախոսությանը։ Շնորհակալություն։ Ara Harutyunyan-ի մասին խոսելիս կարծում եմ առաջին հերթին պետք է ներպատկերացնել այն ժամանակաշրջանը, երբ նա աշխատում էր եւ գործունեություն էր ծավալում, որովհետեւ հիմնական նրա աշխատանքները, որ 60-70-ական թվականներին են վերաբերվում, դա բուրըն, այսպես զարգացման, ծախման շրջան էր, հատկապես մասշտաբային շինարարության, մոնումենտալ ստեղծագործությունների եւ այլն, եւ Ara Harutyunyan-ը իր մեծ ներդրումն է ունեցել այդ ժամանակաշրջանի մեջ։ Բայց ինչպիսի ճանապարհ է նա անցել միջև այդ, այսինքն ինչպիսի գեղարվեստական, ինչպես է ստացվել, որ նա եկել է հենց մոնումենտալ ֆորմուներին, մոնումենտալ այդ մտածողության մեջ, ինչ ձեռագիր է ունեցել եւ դա ինչով է պայմանավորված եղել, այսինքն ինչպիսի ուսուցիչներ են ունեցել եւ ինչ ճանապարհ է անցել։ Զարմանալի չէ, որ հենց առաջին սլայդի վրա հենց այնպես չի ընտրված արծվի սիմվոլը, որովհետեւ Ara Harutyunyan-ը արծիվը շատ կարեւորում էր ոչ միայն զուտ սիմվոլի կառումով, այլև շատ կոնկրետ այսպես հնուց եկած որոշակի վերապահություն, չասեմ, բայց այսպեսի գաղափար կար, որ արծիվը որտեղ նստում է, այդտեղ պետք է շինարարություն լինի, եւ նաեւ ինքը իր արծիվներին կոչում էր արծիվ շինարար, եւ ինքը շատ կարեւոր էր ճարտարապետական շինարարական գործոնը նաեւ քանդակագործության մեջ, այդ իսկ պատճառով իր մոնումենտալ ստեղծագործությունները միշտ շատ սերտ համագործակցության մեջ են եղել ճարտարապետների հետ։ Այսինքն նաև այս է պետք հասկանալ, եւ արծիվը շատ թաքնված ձևով, շատ տարբեր տեղերի ժառանգության մեջ երևում է։ Ara Harutyunyan-ը ծնվել է երաժիշտների ընտանիքում, այս առումով իր բախտը եւս բերել է, որովհետեւ
Նա շատ հետաքրքիր երաժշտական կրթություն է ստացել մանկուց եւ այդ երաժշտականությունը նաեւ հետագայում կարելի է նկատել իր քանդագործության մեջ, այդ թվում նրա հատուկ վերաբերմունքը Կոմիտասի նկատմամբ։ Իսկ ովքեր են եղել Արա Հարությունյանի կոնկրետ ուսուցիչները։ Առաջին հերթին նա որպես իր ուսուցիչ համարում էր Տարագրոսին, ով մանկուց եղել է ընտանիքի հետ, մոտիկ են եղել եւ մանկուց հետեւել է Արա Հարությունյանի զարգացմանը, իսկ Տարագրոսը որոշակի հատուկ վերաբերմունք ուներ, եթե չեք ճանաչում Տարագրոսին, նա 20-րդ դարի առաջին սկզբի, այսպես դեկորատիվ որոշակի էսքիզներ անող, նաեւ կիրառական արվեստի համար որոշակի դիզայներական աշխատանքներ անող ստեղծագործող էր եւ նրա մոտ այս ֆիլիգրան տեխնիկան շատ լավ օգտագործում է այդ մանրակրկիտ մանրազնին ասեղնագործական որոշակի դեկորատիվ մոտեցումը կար, որը հետագայում Արա Հարությունյանի որոշ ստեղծագործություններում, չնայած մասշտաբներին, կարելի նկատել այդ դետալների, դեկորների նկատմամբ վերաբերմունքը։ Հետագայում արդեն ուսանողական տարիներին, իհարկե, նա ունենում է ուսուցիչ, որը Գրիգոր Ահարոնյանն էր, բավական վաստակավոր քանդակագործ այդ ժամանակաշրջանի, շատ ստեղծագործություններ է թողել։ Ես այստեղ զուտ մի քանի աշխատանք եմ դրել երկու արվեստագետներից, որպեսզի հաշվի առնենք, թե ինչպիսի համադրում է արդյունքում ստացել դա Արա Հարությունյանի ստեղծագործության մեջ։ Իհարկե ուսուցիչները իրենց դերն ունեցել են, բայց նաև արվեստագետն ինքը որոշակի յուրահատուկ ձեռագիր է ձեռք բերել կյանքի ընթացքում։ Այստեղ ես ցանկացա նաև ներկայացնել իր նախնական շրջանի որոշակի գրաֆիկական աշխատանքներ, դեռևս պատանեկության շրջանի, սա իր ինքնադիմանկարն է եւ իր կնոջ Ջուլիայի դիմանկարն է, որ պահպանվել են այսպես պատառիկներով։ Իդեպ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել կրկին ընտանիքին, որովհետև նրանք պահպանում են մաքսիմալ որքան հնարավոր է իր ժառանգությունը, իր գրաֆիկական աշխատանքները, բոլոր թղթերը, օֆորտները, եւ շատ հետաքրքիր է այսպես հնագիտական աշխատանքի նման, երբ ուսումնասիրում ես շերտ արշերտ, բացահայտում ես ինչ-որ նոր բաներ, այս պարագայում մենք տեսնում ենք այսպես դասական ուսանողական որոշակի ձեռք, որ գրաֆիկական թղթեր է ստեղծում, եւ ասեմ, որ գրաֆիկան Արա Հարությունյանի պարագայում շատ կարեւոր դեր ուներ, որովհետեւ եթե շատ բոլոր արվեստագետները գրաֆիկայով զբաղվում են, բայց գրաֆիկ նկարիչ չեն մեծ հաշվով, որովհետև հիմնականում գրաֆիկան դիտարկում է որպես միջոց, էսքիզ, նախնական ճեպանկար, հետագա ավելի ծավալուն աշխատանքի համար, իսկ Արա Հարությունյանի դեպքում, եւ դա մենք մի քանի դրվագով կտեսնենք, գրաֆիկան առանձին ուղղություն է դառնում եւ նա նույնիսկ օֆորտով է զբաղվել։ Սա եւս վաղ շրջանի ստեղծագործություններից է, որ դուք կարող եք նկատել նաեւ մեր ցուցադրության շրջանակներում։ Այս ուսանողուին ցույց է տալիս այդ վաղ շրջանի ստեղծագործություններին հատուկ լիրիկական, դասական վիճակը, թե ֆորմաների լուծման, թե նրբության, այսինքն այդ մոնումենտալ շեշտադրումները դեռ չեն երևում, որ նույնիսկ փոքր ֆորմաների մեջ իրեն հատուկ են։ Եվ արդեն 1950-ական թվականների կեսերին Արա Հարությունյանը բավական հայտնի է դառնում, որովհետև իր դիպլոմային աշխատանքը Կոմիտասի Մահարձանը շահում է մրցույթում եւ այժմ Պանթեոնում տեղադրված ստեղծագործությունը հենց Արա Հարությունյանի դիպլոմային աշխատանքն է եղել։ Պետք է հաշվի առնել, որ ուսանողի համար դա շատ մեծ քայլ էր, խորհրդային ժամանակաշրջանում նման մրցույթում շահելը եւ արդյունքում նրա անունը միանգամից մտնում է շրջանառության մեջ եւ պատվերներ են լինում եւ նա արդեն բուրըն ծավալուն գործունեություն է ծավալում։ Բայց պետք է նաեւ այստեղ ես հին լուսանկարներ եմ դրել, որովհետեւ այժմ այս պուրակը, ինչպես բոլոր գիտեք, այսքան ծաղկուն չէ, ծաղ նկարի մասին է խոսքը, բայց ամեն դեպքում փորձեցի հին լուսանկար, որպեսզի իր օրիգինալ տեսքով եւ կրկին այդ լիրիկական վիճակ, այդ մեղեդայնությունը, ֆորմաների սահունությունը, որ այստեղ նկատել է նույն այդ շորի կտորի դրապիրովկան, ինչպես է նա կարողացել ծավալել, դա կրկին այդ պոետիկ որոշակի նախնական ֆորմաների մասին է խոսում։ Նույն այս շրջանում նա արդեն սկսում է ակտիվ աշխատել նաև Ռաֆայել Իսրայելյանի հետ։ Գեղարդի արդյունքը ձեզ շատ հայտնի ուղենիշ է, որ ցուցադրում է ուր պետք է գնալ, այսինքն Գեղարդի ուղենիշն է հանդիսանում, Գեղարդի համալիրի, եւ պետք է ասել, որ Գեղարդի պարագայում, Գեղարդի արդյունքի պարագայում արդեն որոշակի
մոնումենտալ ֆորմաներ երևում են, բայց նաև այդ փոքր ֆորմայի մոնումենտալ ձևերն են։ Սա նաև որոշակի առումով հղում է դասական դարձ, այս կլասիցիստական որոշակի արվեստն է։ Եթե հիշենք Ռոմի հայտնի սիմվոլը, որ Ռոմուլին եւ Ռոմին կերակրող առյուծը եւ այլն, գայլը կներեք, եւ այլն, այսինքն այստեղ որոշակի այսպիսի շերտեր էլ կան։ Ընդհանրապես դասական դարձած արվեստի նկատմամբ հատուկ վերաբերմունքը ոչ միայն դասական, այլպես պատմամշակութային արժեք ունեցող հնագիտական մեծ ճարտարապետական կառույցների նկատմամբ որոշակի ժեստը միշտ նկատելի է իր մոտ։ Եվ սա առաջին աշխատանքներից էր, որ Ara Harutyunyan-ն իրականացրեց ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի հետ, հետագայում նրանք շատ են աշխատել միասին եւ շատ ջերմ բարեկամական հարաբերությունների մեջ են եղել։ Ես նաև ցանկանում եմ ցտալ, թե ինչպիսի աշխատանքներ է ստեղծել ինքը ընդհանրապես քաղաքում, օրինակի համար նույն Շիրվանզադեի Կիսանդրին, որ կարելի է հասկանալ այն ֆորման, որը իր վրա ունեցել, այսինքն այն ֆորմալ մտածողությունը, որ հատուկ էր այդ ժամանակաշրջանի խորհրդային քանդակագործությանը, այս Կիսանդրու վիճակը, բայց միևնույն ժամանակ վարպետային շատ լավ իրականացված ստեղծագործություն է։ Եվ մյուս աշխատանքը արդեն դա իր ոչ միայն արվեստաբանների եւ արվեստի քննադատների կարծիքով, այլեւ անձամբ Արա Հարությունյանի կարծիքով իր ստեղծագործության մեջ այսպես անկյունակարային աշխատանք է, որը բեկումնային է դարել եւ հետագա իր ստեղծագործական ճանապարհն է որոշել, որովհետեւ արդեն այստեղ, չնայած կրկին փոքր ծավալների եւ այս աշխատանքը դուք տեսել եք մեր ցուցադրության շրջանակներում, արդեն կարելի է նկատել այդ ֆորմայի ոչ թե ոճավորման որոշակի տենդենսներ, այսինքն մանրակրկի ձևարում, այլ արդեն համարյա մոնումենտալ, ավելի լայն, ավելի ծավալային ֆորմաների ձեռքբերումը, որովհետև իդեպ ասեմ, որ Իդակարը բրիտանացի հայտնի լուսանկարիչ էր, ով այդ ժամանակաշրջանում գտնվում էր Հայաստանում եւ շատ հայտնի, նրա ցուցադրությունները հիմա նույնիսկ Անգլիայի լավագույն թանգարաններում կամ նույն Նյու Յորքում են տեղ ունենում, եւ Իդակարի քանդակը ստեղծելուց հետո արդեն այս դիմանկարչական այս լեզուն մեծ ֆորմաների նաեւ արտահայտում է ավելի լայնածավալ աշխատանքներում։ Այստեղ ես կցանկանայի մի քիչ շեղվել Արա Հարությունյանի քանդակագործությունից եւ ներկայացնել Իդակարի կողմից արդեն արված Արա Հարությունյանի մի շարք լուսանկարներ։ Ընտանիքում պահվում է այն միակ լուսանկարը, որը այն ժամանակ տպագրվել է եւ Իդակարը հենց անձամբ ստորագրել է, իսկ այստեղ արդեն նույն այդ լուսանկարչական շարքի աշխատանքներ են, որոնք ենթադրում են կրկին, այսինքն սլայդերով են պահպանվում, բայց ամենայն հավանականությամբ հենց Իդակարի արված աշխատանքներ են, որովհետեւ նույն, այսինքն զգեստից ելնելով, քանդակից, լուսավորությունից եւ այլն ելնելով, նույն այդ աշխատանքներն այս երկու լուսանկարները եւ այս երկուսը։ Այսինքն Իդակարը որոշակի ձևով կանխորոշեց Իդակար քանդակ, կանխորոշեց հետագա զարգացումը Արա Հարությունյանի ստեղծագործության։ Այս աշխատանքը 1963 թվականի ստեղծագործություն է, Սայատնովա հուշախբյուրը, սա արդեն խոսում է Արա Հարությունյանի այդ 60-ական շրջանաներին, այդ սովետական մոդեռնիզմի որոշակի տարերի մասին, որովհետև այս սխեմատիկ, լոկալ շատ տարերը, շատ մինիմալիստական ուղահայաց եւ զուգահեռ ֆորմաների նման ոչ ստանդարտ լուծումը ճարտարապետի կողմից եւ ճարտարապետության մեջ քանդակային նման կիսանդրու ներառումը հստակ հղում է կատարում դեպիլ ավելի մոդեռնիստական մտածողություն, եւ շատ զարմանալի է, որ հնարավոր է եղել, զարմանալի չէ, որովհետեւ շատ բաներ այն ժամանակ ստացվում, բայց ամեն դեպքում ուրախալի է, որ նման հուշարձան հնարավոր է եղել ստեղծել։ Իդեպ մի քանի հետաքրքիր փաստ այս ստեղծագործության մասին։ Այս հուշախբյուրը բացվել է Սայատնովա փողոցի անվանման կապակցությամբ, որտեղ Սայատնովա փողոցի սկզբնամասում է գտնվում։ Այսինքն այնտեղ վիզուալ չես պատկերացնում, բայց երբ հասկանում ես, այո, դա Սայատնովայի սկզբնապասն է, եւ նաեւ այն տեղադրված է Սայատնովա երաժշտական դպրոցի դիմացը։ Փաստորեն այստեղ զուտ նաեւ այդպիսի լուծում է եղել, որ քանդակի տեղադրման հարց պետք է լիներ։ Այստեղ կան նաեւ որոշակի աշխատանքային լուսանկարներ, ինչպես է նա աշխատել հենց տեղում, մարմարի վրա, եւ ես կրկին ցավով պետք է նշեմ, որ ստիպված է հին լուսանկար օգտագործել, որտեղ հիմա արդեն շրջապատը այսպիսին չի եւ կարևոր է տեսնել օրիգինալ ինչպիսին այն։ Վերջին փոփոխություններից հետո ընդհանրապես ֆոնում տարօրինակ կառույց է հայտնվել,
այս բացվածքներից յետևի մասը շատ կարևոր է, թե այս բացվածքը, այսինքն լուծումը ի սկզբանե պետք է նկատի ունենալ, թե ինչպեսի լուծում են նախատեսել ճարտարապետն ու քանդագործը եւ ստայդում շրջապատը պետք է փորձել հնարավորինս մաքուր պահել այնպեսին, ինչպեսին այն նախատեսված էր։ Սա հուշարձանի բացումից լուսանկար է, կարող եք նկատել այնտեղ հերվում հուշարձանը երևում է, խնդրեմ։ Եվ այսպես մասսայական տոնախմբություն կարծես լիներ։ Կրկին ես կուզեի խոսել այսպես թաքնված հատվածների մասին, որտեվ ոչ միշտ ես որ նկատում ես, կրկին այս արծիվների սիմվոլը, որ հայտնվում է ստեղծագործության մեջ, եւ նաեւ մի այսպիսի հետաքրքիր բան կուզեի ձեր հետ կիսվել ինֆորմացիայով, այս երեք կանանց կերպարները, որ կան խորհրդային ժամանակաշրջանում, դա որոշակի սիմվոլիկ քաղաքական ժեստ է, որովհետև այս երեք կանանց կերպարները, որ կան, հիմա դրա մասին մոռացվել է, չի խոսվում, բայց խորհրդանշում են երեք եղբայրական երկրները այն ժամանակ՝ Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը այնտեղ յետևում կորած մի քիչ։ Այսինքն սա նաեւ որոշակի այսպես քանի որ Սայատնովան համարվում էր այսպես ամբողջ ռուսական կայսրության կողմից հորինված անդրկովկասյան այսպես պոետ եւ երաժիշտ, որովհետեւ եւ վրացերեն եւ հարեւեն եւ թյուրքերեն եւ ստեղծագործություններ թողած ժառանգ, այսինքն նա այսպես եղբայրության սիմվոլ էր հանդիսանում, բայց լուծումը այսպեսին է եղել սիմվոլների առումով, սա որպես ինֆորմացիա։ Նույն այս ժամանակաշրջանին, երբ անդրադառնում ենք, սա եւս 1960-ականների սկզբի աշխատանքն է, սա արդեն հաղթողի եւ ինքնադիմանկար ստեղծագործությունները, որ տեսնում եք, հաղթողի դեպքում հատկապես կարելի է հիշել Սուրբ Սեբաստիանին, այն հայտնի վերածննդի շրջանի կերպարը, ով խոցվում է նետերով եւ այսպես որոշակի հետաքրքիր զուգահեռ կարելի է տեսնել, բայց իհարկե կարելի է զուգահեռ տեսնել նաեւ ավելի հին շրջանի աշխատանքների մեջ, որը առավել արտահայտված է այս պատանեկություն աշխատանքում։ Իդեպ պատանեկություն ստեղծագործությունը, որ շամոտից է, շամոտը կավի այս տեսակ է որոշակի, թրծակավ, ինչպես նաև ասում են, շամոտից ստեղծված այս աշխատանքը եղել է նաև այլ տարբերակներ, բայց դրանցից մեկով 60-ական թվականներին նա նաև մասնակցել է Կարարայի քանդակային այդ միջազգային փառատոնին, անձամբ է ներկայացրել աշխատանք այնտեղ, եւ այստեղ մենք արդեն կրկին հղում է կատարում ավելի դասական հին դարձած, եթե հիշենք արխաիկ շրջանը կամ հին հունական կլասիցիստական շրջանը, այդ կորաները, կուրոսները, եւ այստեղ արդեն ոչ միայն այդ պատմական շերտերը կարելի է բացահայտել, այլեւ նույն ֆորմալ իր դիրքի տեսանկյունից, իր մարդուն մոտ լինելու տեսանկյունից, որովհետև նա կարթես մարդաբոյ լինի, բայց իր չափերով շատ ավելի մեծ է, մանավանդ ձեռքերի չափերին, եթե ուշադրություն դարձնենք ափերի, բռունցքների։ Այստեղ ես երկու հատուկ նկար ընտրեցի, մեկը Աթենքից է, ինչպես կարող եք նկատել, Ակրոպոլն է, իսկ աջ հատվածում արդեն հենց ինքը իր ստեղծագործության հետ միասին, որ ներկայացնում է Կարարայում։ Եվ այս յետին պլանում երևացող կանացի այս սյուները, կային նաև այսպես կորային ասում կուրոսներ, բայց դրա ավելի վաղ շրջանի աշխատանքներ են։ Կրկին 60-ականներից մի աշխատանք, որ կրում է Արշալույս անվանումը, սա հիմա այստեղ չի գտնվում, այստեղը որտեղ հիմա դու տեսնում, սա ՎԴՆ-ն է, այսինքն Երևանյան ՎԴՆ-ն, որը այժմ կոչվում են այդ հատվածը աերացիա, այդ աերացիայի հատվածում էր մոտավորապես գտնում, հետագայում սա տեղափոխեցին, եւ այժմ այս ալյումինե հսկա քանդակը գտնվում է Սևան-Երևան ճանապարհին, սա բավական թարմ լուսանկար է, արվել է մոտավորապես 1 ամիս առաջ, կարելի է նաեւ գուշակել ես հետեւի գրածներից, որ ԱԳԼՉԿ-ը է երևի այդ հատվածում, չգիտեմ։ Մի խոսքով, բայց այս Արշալույսի հետ կապված մի ուրիշ շատ հետաքրքիր դրվագ կա, որը կցանկանայի ներկայացնել։ 1970-ական թվականներին, 1975 թվականին Vogue համաշխարհային ճանաչում վայելող ամսագիրը առաջին իր համարը թողարկեց, որը պետք է ներկայացներ խորհրդային միությունը։ Եվ այդ առիթով խորհրդային միությունում էր գտնվում հայտնի մոդել Jerry Hall-ը։ Jerry Hall-ը ոչ միայն դերասանուհի էր եւ մոդել, այլեւ հայտնի էր, որովհետեւ այն ժամանակ եւ երկար տարիներ հանդիսանում էր Mick Jagger-ի Rolling Stones
rock խմբի Mick Jagger մեներքիչ տասնամյակներ շարունակ Jerry Hall-ը իր կինն էր հանդիսանում այս շրջանում մասնավորապես եւ երբ նրանք գալիս են նաեւ Հայաստան որովհետեւ տարբեր ֆոտոսեսիաներ կան այնտեղ եւ Կրեմլի մոտ են նկարվել եւ Սևան պետք է գնային Սևանում առանձին ֆոտոսեսիա ունեցել ջրի մեջ եւ ճանապարհին նկատել են այս արձանը, այս քանդակը, մոնումենտալ քանդակը, որի վրա այս ֆոտոսեսիան է իրականացվել։ Սա յուրահատուկ է, ես անկեղծ ասեմ, ես նույնիսկ այս ամսագրի համարը հենց կոնկրետ փնտրել եմ, ես նամակ գրեցի ոգի խմբագրությանը, ինչ որ նա մեյլ գտա, որով կապացծեցի, խնդրեցի, եթե հնարավոր է ինչ որ ձևով տամ անարձագանք մնաց այդ նամակը, բայց ամեն դեպքում, որ լիներ, հետաքրիր կլիներ տեսնել հենց օրիգինալ ամսագիրը ինչպիսին է եղել, ինչպիսին, բայց լուսանկարները տարածված են համացանցում, բավական է գրել պարզապես Jerry Hall Armenia, ու անմիջապես բերում է հենց կոնկրետ այս ֆոտոսեսիան եւ Սևանի ֆոտոսեսիաները Սևանի ափին։ Դե մյուս աշխատանքը իր երևի ամենահայտնի ստեղծագործությունը, խոսքը Մայր Հայաստան հուշահամալիրի, այսինքն բուն Մայր Հայաստան ստեղծագործության մասին է։ Մինչև բուն աշխատանքին անցնելը, որի կրկին ճարտարապետը Ռաֆայել Իսրայելյանն է եւ խոսքը հենց հատկապես պատվանդանի մասին է, որը հենց Ռաֆայել Իսրայելյանի ճարտարապետության լավագույն օրինակներից մեկն է, պետք է նկատի ունենալ, թե ինչ էր մինչև Մայր Հայաստանը այդտեղ գտնվում։ Ես երկու հայտնի լուսանկար եմ առանձնացրել, մյուսը այժմ Մաշտոցի փողոտայից արված լուսանկար է, որ այսպես հեռվում երևում է արձանը, մյուսը արդեն ավելի մոտիկից արված լուսանկար է, այո, Ստալինի արձանն է եղել, ովքեր չգիտեն, չգիտեմ, կավալական մարդիկ, ովքեր չեն իմացել, բայց նախկինում այս պատվանդանը Ստալինի պատվանդանն է եղել։ Այս նա պարզապես պատվանդան չի, դա մի ամբողջ կառույց է, այսինքն դա թանգարան է նաև, պատերազմի հետ կապված թանգարան։ Եվ երբ բնականը 56 թվականից հետո արդեն որոշում կար, որ պետք է հանվի արձանը, արձանը հանվեց 62 թվականին, բայց օդում կախված մնաց, թե ինչ պետք է տեղադրել, այսինքն հաշվի առնելով, որովհետև շատ բարդ լուծում էր զուտ գեղարվեստական և տեխնիկական առումով ևս։ Պետք է նկատի ունենալ, որ այս պատվանդանը, պատվանդան ու արձանը ստեղծում են հիմնականում միասին, այսինքն այն պատվանդանը, որ ստեղծվում է և ճարտարապետն ու քանդագործը համագործակցում են, նրանք միասին են աշխատում և միասին են որոշում, թե ինչպիսի ճարտարապետական լուծում պետք է լինի և արդյունքում ինչպիսի արձան կամ քանդակ պետք է տեղադրվի։ Եվ քանի որ ինքը պատվանդանը նախատեսված էր այլ քանդակի համար, այլ արձանի համար, հուշում, չգիտեմ ինչպես սա նույնիսկ անվանել, մի խոսքով, այլ ֆունկցիոնալ ուներ այդ պատվանդանը, հետագա լուծումը, թե ինչ տեղադրել վրան, որպեսզի նաև համապատասխան հնչեղություն ունենա և ընդհանուր խորուրդը փոխվի, պետք էր նկատի ունենալ, թե ինչ է պետք անել։ Եվ արդյունքում տեղադրվեց Մայր Հայաստանի այս արձանը, որովհետև տարբերակներ են եղել, տարբեր էսքիզներ, տարբերակներից մեկի համաձայն նախատեսում էր, որ այնտեղ զինվորի արձան հենց պետք է լինի, քանի որ դա համապատասխան թանգարան է ներկայացվում, մեկ այլ տարբերակի համաձայն նախատեսում էր Մայր Հայաստանի լրիվ ուրիշ զինվոր, ինքը Ara Harutyunyan-ը հարցազրույցներում ասում է, որ եթե զինվոր տեղադրեինք, ապա դա միշտ միայն ռազմական ուժը կներկայացներ, իսկ այսպես Մայր Հայաստանը որպես պաշտպան հայազգի, մեր ձեռքբերումների մշակութային որոշակի։ Ես այստեղ կուզեի մի հատված ընթերցել հենց իր հարցազրույցից Մայր Հայաստանի հետ կապված։ Մայր Հայաստանի գաղափարը մի զգալի չափով արդեն կանխորոշված էր։ Կար պատվանդանը, որոշել էին նաև հուշարձանի նշանակումն ու իմաստը, տեղն ու կողմնորոշումը։ 22 մետրանոց կոփածո պղնձից արձանը լինելու էր քաղաքի, երկրի պահապանը, ժողովրդի սիմվոլը։ Քանի որ այն անձնավորելու էր ժողովրդի Մայր հողի գաղափարը, ես ընտրեցի թրով աղջկա, կնոջ, մոր կերպարը։ Իհարկե, թրով կանայք աշխարհում շատ են ստեղծվել, և ես բնավ չեմ հավակնել հայտնագործություն անել, չեմ էլ ձգտել շոյել դիտողի հայացքը արձանի մեղմիկ ձևերով։ Պատերազմին նվիրված թանգարան պատվանդանի վրա դրվող արձանը պետք է խիստ ու մոնումենտալ լիներ, նա պետք է արտահայտեր առնականություն, ուժ, հերոսականություն, հաղթանակ, իսկ պատվանդանի ուղղահայաց ձևերը պետք է հատվեին հորիզոնական ծավալներով։ Պատվանդանի 3 քառորդների համար էլ գտանք արձանի համապատասխան լուծում՝ թրի հորիզոնական շարժումը։ Այդ շարժումը սիմվոլիկ է, թուրը պատյան է դրվում, բայց զգացվում է նաև հանելու պատրաստակամությունը։
Այս սա կատարվող գործողության երկրորդ իմաստն է եւ իր հերթին խորհրդանշում է այն, որ մեր ժողովուրդը միշտ պատրաստ է եւ հարգեղած դեպքում պաշտպանելու է իր ձեռքբերած հաջողությունները իր սիրասուն հայրենիքը։ Ֆիգուրային լուծում որոնելուց եղան բազմաթիվ տարբերակներ, որոնց մեջ կար նաեւ մոնումենտի շարունակությունը զինվորով ավարտելու տարբերակ, սակայն զինվորը կարող է խորհրդանշել միայն ռազմական ուժի բանակի հաղթանակ, ուստի ամբողջ հայ ժողովրդի գաղափարը պահանջում է ընտրել Մայր Հայաստանի կերպարը։ Արձանը կոփված է պղնձից, հավաքված երկաթե հիմնակարի վրա, 22 մետրոնոց արձանը կշռում է մոտ 15 տոննա։ Մի շարք հարցազրույցներում նաև անդրադարձ է կատարում համահատկապես այդ շրջանի, որքան էլ իր ոճով պաթետիկ լինի այս տեքստը, որքան էլ խոր թվա այսօրվա ականջին, բայց ամեն դեպքում ընդհանուր գաղափարը լրիվ ազնիվ ու համապատասխանում էր այն մտքին, որ դրված էր։ Եվ այդ ժամանակաշրջանում այնպես չի, որ այն ժամանակ արձանները չէին քննադատում եւ միայն հիմա են քննադատում, միշտ էլ քննադատություններ եղել են։ Եվ նույն Մայր Հայաստանի հասցեին են հնչել որոշակի քննադատություններ, կապված թե այստեղ, որ ինքը ասում է, ես չէի պատրաստվում շոյել աչքերը ինչ-որ մեղմիկ ձևերով, որովհետև նաև ասում են, որ կոպիտ է, կանացիություն չկա, եւ այլն, եւ ինքը այդ ամենը իր խոսքում բացատրում է, ինչով է դա պայմանավորված։ Բայց ամեն դեպքում նաև պետք է հասկանալ, որ լուծումի բարդությունը, ինչքան էլ ժամանակին խնդիրներ են առաջացել եւ շատերը չէին ընկալում այսպիսի ստեղծագործության, ժամանակի ընթացքում այն դարել է Երևանի, Հայաստանի սիմվոլներից մեկը։ Եւ ինչու եմ ես ցույց տալիս նաև այս շատ մոտիկ դրվագներ, նաև ցույց տալու, որ այս մոնումենտը ընկալելու երեք դիրք կարելի ասել ունի։ Երբ շատ ավելի հեռվից ես նայում, նա դիտարկում է զուտ որպես երկու ուղայեց եւ զուգահեռ գծերի հատում, այսինքն խաչի որոշակի սիմվոլ է ստանում։ Երբ մոտենում ես ավելի, արդեն պարզ է դառնում, որ կին է թրով, բայց երբ ավելի մոտիկ ես դա լինում եւ ձերքիդ լինում է շատ լավ օբյեկտիվ, այդ պարագայում նաեւ հնարավոր է տեսնել այն մանրանկրկի դեկորատիվ նաեւ մոտիվները, որ իրականացվել է, այսինքն շատ մարզնին աշխատանքի կատարված այս հատվածից էլ կարելի է տեսնել, թե գոտու ձևավորումը, թե նույնիսկ սանրվածքը, որը հեռվից այդքան նկատելի չէ։ Մենք ցուցադրության շրջանակներում ներկայացնում ենք այս տուֆից արված հայուհու կերպարը, որը հենց Մայր Հայաստանի հետ է ուղղակիորեն կապվում, եւ կողքին նաեւ կա, մենք ներկայացնում ենք նաեւ էսքիզային տարբերակներից մեկը, ըստ որի ոչ թե թուրը այսպես հանվում կամ դրվում էր պատյանի մեջ, այլ մատուցվում էր այսպես որպես ծաղկած սիմվոլ, եւ սա եղել է նաեւ տարբերակներից մեկը, եւ ցուցադրության շրջանակներում էլ այնպես ենք փորձել ստեղծել միջավայրը, որ նախ այս էսքիզը շատ անակնկալ ձևով է բացահայտվում, որովհետեւ թաքնված է առաջին պահին հայացքից, եւ նաեւ այս էսքիզի հետ զուգահեռ կարելի է տեսնել այդ լուսանկարը մեծածավալ, որտեղ երևում է այն տարբերակը, որ իրականում վերջնականպես իրականացվեց։ Ara Harutyunyan նաև որոշակի, ես արդեն խոսեցի դրա մասին, հատուկ վերաբերմունք ունեն հայ պատմության, մշակույթի, այսպես որոշակի խորքային շերտերի հանդեպ, այսինքն ուրարտական ժառանգություն, ասորական, պարսկական, այսինքն եթե անդրադառնանք նույն Պերսեպոլիսի հարթականդակներին եւ այլ նման մոնումենտալ աշխատանքներին, ապա իր 60-70-ական թվականներին արված հարթականդակներում գրեթե բոլորում կարելի է այդ գիծը, կարմիր գիծը նկատել, ինչպես է նա, այսպես հղում կատարում, ժեստ կատարում ասորական, պարսից կամ եգիպտական ժառանգության նկատմամբ։ Այդ աշխատանքներից է օրինակ նույն Էրեբունի թանգարանի հարթականդակները, որ նա իրականացրել է։ Ընդհանրապես 60-ական թվականները դա շինարական բումի շրջան է, ես արդեն դրա մասին խոսեցի, 60-70-ական թվականները, դեռ այդ ժամանակաշրջանում կառուցվեց թե Ծիծեռնակաբերդը, թե Էրեբունի թանգարանը, թե Սարդարապատի հուշահամալիրը, հետագայում արդեն մարզահամերգային համալիրը, մետրոն, այսինքն 60-ական, 70-ական, նույն Կասկադ համալիրի, որտեղ մենք այսօր գտնվում ենք, շինարարությունը սկսվել 70-ական թվականներին, այսինքն սա մի շրջան է եւ անընդհատ նման ծավալուն աշխատանքներ էին տարվում, եւ Ara Harutyunyan-ի աշխատասիրությունն ու ծավալը թողած ժառանգության պարզապես աննկարագրելի է, որովհետեւ նույնիսկ հոդվածներ կան, որում նշվում է, որ անհնային է պատկերացնել, ինչպես է նա այս ծավալը հասցնում իրականացնել։ Երբ ընտանիքի հետ ես խոսում, ասում են, ինքը գործից բացի ուրիշ բան չէր պատկերացնում, ինքը առավոտյան զարթում էր, մտնում էր արվեստանոց, գիշերով դուրս էր գալիս։ Ինքը անընդհատ, եւ այդ արվեստանոցն էլ այսօր կա, եւ այս բոլոր ստեղծագործությունները, որ մենք ներկայացնում ենք, հիմնականում հենց արվեստանոցից են
սա մի շարք աշխատանքներ այդ շրջանից։ Մեր ցուցարարության շրջանակներում կարելի է տեսնել այս վորս աշխատանքը, որը կապված է հենց Էրեբունի թանգարանի այս զինվորների կամ որսորդների կամ ոմանց հետ, եւ այստեղ մենք գիպսային օրինակն ենք ներկայացրել, որը կախված է։ Մյուս նշանակալի իր ստեղծագործություններից դա Սունդուկյանի անվան թատրոնի մուտքի հարթականդակներն են։ Եթե կհիշեք, ամենասկզբում ես ներկայացրեցի մի այդպես դեկորատիվ լուծում գլխատարային, գլխազարդի, ինչպես տեքստերի վրա այսպես գլխազարդեր էին արվում Միշնադարյան ձեռագրումի եւ Տարագրոսը հատուկ սերուն էր նման դեկորների նկատմամբ։ Այստեղ կարելի ասել նման պորտալի, այսինքն այս մուտքի լուծումը շատ հետաքրքիր գլխազարդի լուծման նման է դարձել, եւ այստեղ եւս եղել են որոշակի խնդիրներ իրականացման ժամանակ, որովհետեւ այստեղ ներկայացված է սա էսքիզային տարբերակներից մեկն է, որ ուզում է ձեր հետ կիսվել, նաև որ եղել է, բայց այստեղ պետք է ուշադրություն դարձնել, որ ներկայացված է հայ թագավորներից մեկը, Արտավազդը, ում ժամանակաշրջանում այս հայ թատրոնի պատմությունը կապված է Արտավազդի անվան հետ նաև, եւ խորթային ժամանակաշրջանում որոշակի խնդիր կար այսպես թագավորական անցյալի, այդպես պատմական ժառանգության հետ, եւ որքանով տեղին էր այն ներկայացնել։ Ընդհանրապես այդ թատրոնին կից պուրակում նա մի շարք աշխատանքներ արել, այդ թվում այս Սիրինին կարելի է նկատել, որ իր ամենասիրելի աշխատանքներից մեկն էր, եւ նաեւ այնտեղ գտնվում է նույն Սունդուկյանի հենց Կիսանդրին։ Մյուս աշխատանքները, որ ինքը կրկին իրականացրել Ռաֆայել Իսրայելյանի հետ, արդեն վերաբերում են Սարդարապետի հերոսահամարտի հուշամահամալիրի հարթականդակներն են ներկայացնում։ Այստեղ հատվածներ են այսպես կոչված հաղթանակի պատ ասվածից, որ շատ ծավալուն երկար աշխատանք է, եւ այստեղ արդեն ավելի նկատելի է Ara Harutyunyan-ի հատուկ ձեռագիրը։ Մյուս աշխատանքը, որ նա ստեղծեց 1970-ական թվականներին, արդեն անցում կատարանք 70-ականներին, իր այսպես կարևոր ստեղծագործություններից մեկը Միսակ Մանուշյանի մահարձանն էր, որը այժմ հենց Իվրի Սուրսե այդ գերեզմանություն, որտեղ հենց երկրորդ համաշխարհային պատերազմի հետ կապված հերոսներն են հուղարկավորված, այնտեղ պետք էր ներկայացնել, եւ հենց նա է, որ ստեղծել է այդ մահարձանը եւ անձամբ գտնվել է բացմանը, բայց այստեղ մի հետ մենք ցուցարարության շրջանակներում ներկայացնում ենք գիպսե օրինակը, եւ այսպիսի մի դրվակ կա, որ Ara Harutyunyan-ը փորձում էր ոչ այնքան պորտրետը ցույց տալ, այլ օգտագործել նրա կերպարը, սանրվածքը, այս Կիսանդրուն, այս գլխին բրունցքի որոշակի ձև հաղորդելու համար, այսպես որպես պայքարի սիմվոլ, որպես բրունցք, որ Միսակ Մանուշյանը, այդ դեպ Միսակ Մանուշյանը, եթե չգիտեք, երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում հակաֆաշիստ, այդ գրող եւ ֆրանսիական այդ դիմադրության, դիմադրության ակնառու հերոսներից մեկն է, ով նաեւ զոհվել է եւ հերոսացվել է հետագա։ Աջ հատվածում տեսնում եք էսքիզը ինչպեսին պետք է լիներ, իսկ սա արդեն հենց անձամբ Ara Harutyunyan-ը իր ստեղծած աշխատանքի մոտ, եւ իհարկե բացման հարողությունից փոքրիկ դրվակ։ 1970-ական թվականներից նաեւ պահպանվել է այս Մուսայի մոնումենտալ աշխատանքը, եթե չեք ճանաչում, թե որտեղ է գտնվում, հուշեմ, որ սա Պուշկինի փողոցի վրա է, երբ Աբովյանից թեքվում եք դեպի Պուշկին ու գնում եք դեպի Սախարովի հրապարակ, այնտեղ կա այդ ժուրնալիստների տունը գմբեթով, հենց ներքևում, եւ այնտեղ այս Մուսայի մեծ բավական ծավալներով աշխատանքն է, եւ մենք մեր ցուցարարության շրջանակներում ներկայացնում ենք տերակոտայի ծարված փոքրիկ տարբերակներից մեկը, էսքիզային քանդակային, որը հետագայում նման լուծում է ստացել։ 70-ական 80-ականներին Ara Harutyunyan-ը սկսում է որոշակի այսպես էքսպերիմենտներ անել նաև մարմնի ֆորմաների հետ, այս բացվածքները եւ սիմվոլիկ այդ բացվածքների միջով ինչ որ մեսիջներ հաղորդելը, եւ անի անկում ստեղծագործությունը, որ կարելի ասել մեր ցուցարարության կենտրոնական աշխատանքն է, այդ աշխատանքի հետ կապված ես կցանկանայի ընթերցել Ալեքսանդր Կամենսկու մեկնաբանությունը։ Հարությունյանի հաստոցային շանթքանդակներից պարզորոշ զգացում է նրա մոնումենտալիստ պատմաբանի փորձը։ Այդ եմ վկայում օրինակ Անի անկումը, կոմպոզիցիայի երկու տարբերակները, երկու տարբերակ է ասում, որովհետև մեկը բավականին ծավալուն է, մյուսը ավելի փոքր ֆորմաների մեջ։
Օտար նվաճողների ասպատակություններից եւ երկաշարժերից կործանված քաղաքը նմանեցված է վիրավոր մարմնի։ Արվեստագետի համար անցյալի փորձը ոչ թե վերացական թեզեր եւ կատեգորիաներ են, այլ մարդկային զգացմունքների կենթանի խտացում, որքան էլ արտասովոր է, բայց կոմպոզիցիայում միանգամայն համոզիչ է թվում հնամենացված կերպարի եւ քանդակագործական հենքի մեջ ժամանակակից եղանակով արված խորաբաց դատարկությունների զուգակցումը։ Այդ ամբողջականությունը կանխորոշված է կերպարի բնական տրամաբանությամբ։ Այստեղ միջանցուկ խորշերը ծանր վերքերի կերպարվեստական փոխհարաբերություններն են։ Գալարվող խոցոտված մարմինը կսկիծով եւ հուսահատությամբ էլի։ Քանդակը քաղաքի կործանումը պատկերում է միանգամայն կոնկրետ, բայց միաժամանակ ողբերգական խորհրդանիշի նշանակություն է ստանում։ Սա Ալեքսանդր Կամենսկի, հայտնի ռուս արվեստաբան, մեկնաբանությունն է, եւ մենք զարմանալի չէ, որ հենց այս ցուցարարության շուրջ են կառուցել ողջ ցուցադրությունը, որովհետև այս աշխատանքի մեջ կարծես խտացված են այն բոլոր գեղարվեստական շերտերը, որ հատուկ էին, թե դասական, թե ավելի ավանգարդ, թե սիմվոլիկ, թե ավելի մոնումենտալ։ Եվ նույն ժամանակաշրջանի մի այլ ստեղծագործության մասին այս պահին պետք է խոսենք, որը շատ ցավալի ճակատագիր ունեցավ արդյունքում։ Ara Harutyunyan Monumental Yerevakayum ցուցարարության մեջ ներկայացված աշխատավորը բրոնզաձույլ քանդակը, օրինակը, որը հիմք է հանդիսացել փառք աշխատանքին այս մոնումենտալ ստեղծագործության համար, որը տեղադրված էր գործարանային մետրոյի կայարանի շրջակայքում, հետագայում այդ հրապարակ կոչվում էր բանվորի հրապարակ, եւ փառք աշխատանքին ինչքան էլ կոչվում էր ստեղծագործությունը, այն ավելի շատ հայտնի էր բանվորի արձան անվանմամբ ժողովրդի մեջ, եւ այդպես էլ մինչեւ հիմա մնացել է։ Արձանը չկա, բայց բանվորի արձան տեղը կա, այսինքն նույնիսկ այդ հատված ամեն դեպքում ասոցացվում է բանվորի արձանի հետ։ Անցյալ ամսվա ընթացքում մենք ունեցանք դասախոսությունների շարք Ռուբեն Արևշատյանի կողմից, ով ներկայացնում էր ճարտարապետություն, քաղաքականություն, ճարտարապետական որոշակի շերտերի անկումը, եւ վերջին իր դասախոսությունը նվիրված էր քանդակ եւ քաղաք հարաբերակցությանը, այդ թվում քաղաքական եւ սոցիալական որոշակի հարաբերությունների կոնտեքստում։ Շատ հետաքրքիր էր ընդհանրապես այս քանդակի հետ կապված որոշակի մտքերը եւ մատուցումները, որովհետեւ, ինչպես Ռուբեն Արևշատյանն է նշում, սա ժամանակավրեպ ստեղծագործությունները շատ առումով, բայց լավ իմաստով, որովհետև 1980-ական թվականներին արված այս աշխատանքը որոշակի հղում է կատարում 20-ական թվականների այդ կուբոֆուտուրիստական ստեղծագործություններին, այսինքն այս առումով կարելի է համարել ժամանակավրեպ, բայց 80-ականների կոնտեքստում դա բավականին առաջադեմ աշխատանք էր, նույնիսկ այն ժամանակաշրջանում, դեռ 82 թվականին, այն հայտնվել էր մի շարք միջազգային ամսագրերում որպես խորթային իրականության մեջ բավականին կարկառուն ստեղծագործություն։ Ասեմ, որ տեխնիկական առումով էլ բավական բարդ լուծված աշխատանք էր։ Սա չուգունից արված, կոփածու չուգունի մասն է խոսքը, որ այստեղ նույնիսկ չի ձուլվել, եթե կարելի այդպես ասել, այլ Ուկրաինայում է արվել, հետագայում տեղափոխվել է Երևան։ Շատ միֆական շերտեր կան կապված այս ստեղծագործությանը, ինչ որ լեգենդներ, թե բացման ժամանակ Դեմիրճյանը ինչ էր ասել, թե ձերքին չագուճ եղել է, թե չի եղել։ Ինքը Ara Harutyunyan-ը համարում էր, որ սա պարզապես բանվոր կամ ինչ որ անձնավորություն, այսինքն բանվորական դասակարգ չէ, այլ ավելի գլոբալ իմաստ ունի իր մեջ, այսինքն այդ բանվոր դասակարգի այլ ներկայացում, այսինքն այստեղ եթե մենք կարող ենք հակադրել պրոլետարիատի ընկալումը խորհրդային ժամանակաշրջանում, մի հայտնի քանդակ կա, հիմա հեղինակին չեմ հիշի, բայց բուլիժնիկ առուդիա պրոլետարիատը, որ այսպես այդ պրոլետարիատի, այսինքն աշխատավորական դասի այդ կերպարը ասենց հենված եւ քարը վերցնում է, որպեսզի այսքան այդ սալը վերցնում է, որպեսզի իր պայքարի ձոն, այսքան սա այդ կերպարի հակապատկերն է բոլոր առումներով, թե մշակութային, թե սոցիալական, թե քաղաքական, թե գեղարվեստական, եւ ինչպես ինքը Ara Harutyunyan էր ասում, նրա մեջ նաեւ այլ սիմվոլ կար, այսպես ինչքան էլ մի քիչ կրկին պաթետիկ հնչի, բայց այս ինքը ըստ Ara Harutyunyan-ի քայլում էր դեպի արևմտյան Հայաստան, այսինքն այստեղ նաև այսպես հետաքրքիր շերտ կա հենց Ara Harutyunyan-ի համար։ Ինչու է պատմությունը բավական դրամատիկ կապված այս ստեղծագործության հետ, ի դեպ ասեմ, նա այն 11 մետր բարձրություն ուներ, բավական հարցակողական եւ շատ հետաքրքիր ազդեցություն, այսինքն բավական ազդեցիկ էր, ես
շատ փոքր եմ եղել, երբ տեսել եմ այս քանդակը, բայց ես հիշում եմ, որ ես տեսել եմ, այսինքն իմ մեջ տպավորված է, ես հիշում եի այս ստեղծագործությունը, իմ մանկական հիշողություններում մնացել է։ Այստեղ կարող եք տեսնել այդ աշխատանքային շրջանից եւ 1997 թվականին քանդակը ինքը, այսինքն այս արձանը տեղադրվել էր 82 թվականին, 1997 թվականին այն հանվեց, մասնատվեց եւ այսպես կենսագրությունը այդտեղ ընդհատվում է։ Այսինքն միջև հիմա այսինքն օթում կախված է շարունակությունը այս ստեղծագործության կենսագրություն, որպես որտեղ ցանկացած արվեստի գործ իր առանձին կենսագրություն ունի անկախ ստեղծագործությունից, ինքը իր կենսագրությամբ ապրում։ Այս ստեղծագործության կենսագրությունը այսօր անհայտ է, ուր ենա, որովհետև լուրեր կան ամենայն հավանականության մի մասը ձուլել են, վաճառել են, որովհետև ամեն դեպքում չուգունից էր, անընդհատ ինչ-որ ինֆորմացիան են, որ մասեր կան, որ այս գործարանի բակում են, այն գործարանի բակում են, ընտանիքը անընդհատ փնտրտուկների մեջ է, դիմում են համապատասխան ատյաններին, արձագանք չկա, հույս ունենք, որ այս վերջին փոփոխություններից հետո կարող է ավելի հեշտ լինի գտնել վերջնական տեղը այս ստեղծագործությանը, հասկանալ ընդհանրապես ինչ կարելի է անել իր հետ, որովհետև ամեն դեպքում պատճառաբանությունները ինչու այն հանվեց, բավականին ծիծաղելի են, որովհետև ոչ միայն քաղաքական պատճառաբանություններ կան, տարբեր պատճառաբանություն, այսինքն որ դա սովետական բանվոր է, եկեք հանենք, դա ամենասնս տրիվիալ բան է, բայց կար նաև որ անվտանգ չի, այն կարող է ընկնել եւ վնասել մարդկանց, այդ դրան արձագանքելով Արա Հարությունյանը ասում է անհնարին է, որովհետեւ ես երկաթ գիծ եմ մեջը տեղադրել կայունության համար, որովհետեւ այսինքն նաեւ այդպիսի տեխնիկական լուծումներ կային, որ անհնարին էր, որ ինչ-որ մի բան տեղ ունենալ, բայց ամեն դեպքում այսօր ստեղծագործությունը չկա, պարզ չի թե որտեղ է, եւ մենք հուսով ենք, որ նաեւ այս ցուցադրությունը առիթ կհանդիսանա ավելի հետաքրքրվելու ոչ միայն ընտանիքի անդամներին, այլև, չգիտեմ, մշակութային դաշտի ուրիշ ներկայացուցիչներ, լրագրողներ կլինեն, թե զուտ արվեստաբաններ կլինեն, ովքեր այս շրջանով կզբաղվեն, գուցե ավելի ակտիվորեն փորձեն ներկայացնել այս խնդիրը եւ վերջիվերջո հասկանանք, թե այս քանդակի հետ ինչը տեղ ունեցել։ 1980-ական թվականների հետ կապված ես ցանկացան կրկին անդրադառնալ կոմիտասի կերպարին, որովհետև Արա Հարությունյանը ամեն դեպքում կոմիտասի կերպարը, այսպես ասած, կրել է իր հետ ողջ կյանքի ընթացքում, անընդհատ անդրադարձել է միայն մեր ցուցադրության շրջանակներում 4 տարբեր մոտեցում կա, այդ թվում մեկ օֆորտային աշխատանք, բայց ինչու եմ ես հատկապես ուզում առանձնացնել 1988 թվականի այս ստեղծագործությունը, որովհետև ուզում եմ մի դրվակ ներկայացնել իր հարցազրույցներից մեկից եւ շատ հետաքրքիր լուծում է արդյունքում ստացել։ Ինչ խոսք, ինձ համար Կոմիտասը սրբության սրբոց է, նրա մեծությունը, նրա գործերն անչափելի են։ Մինչև այս պահն անընդհատ Կոմիտասը եմ երազում ու քանդակում եմ, միակ իղձս է իմ ընտրած Կոմիտասը տեսնել Երևանում։ Սա ինքը ասել է 1977 թվականին։ 1977 թվականին եւ այս մի օրինակը, որ արված է քարի վրա եւ մեր մոտ ներկայացված է, արվել է կրկին 70-ական թվական։ 77 թվականին նա ասում է, որ երազում է իր ընտրած, իր ստեղծած հուշարձանը ունենալ, եւ 1988 թվականին Կոմիտասի հուշարձանը տեղադրվում է Կոմիտասի անվան կոնսերվատորիայի կից Պուրակում, եւ սա կարելի ասել երևի իր վերջին մոնումենտալ ստեղծագործությունն է, որովհետև արդեն 90-ական թվականներին, հաշվի առնելով երկրի սոցիալ-քաղաքական վիճակը, ընդհանուր նման արվեստագետների ստեղծագործական որոշակի ճգնաժամային վիճակը, որ արդեն կապել, այսինքն այլ աշխատանք չի ստեղծվել։ Այստեղ շատ սիմվոլիկ ձևով կուզեի նաև անդրադառնալ Կոմիտասի կերպարին, որ այսպես հենված է կարտես ճյուղի վրա, այստեղ նույնիսկ որոշակի իմաստ կա, եթե թույլ կտակ ասեմ, որ այստեղ երաժշտական իմաստ կա, երաժշտական իմաստը կարող եմ ասեմ, որ իբր այս պահին, այս վերջնական լուծումը, որ կա 80 թվականին, Կոմիտասը հենց այդ գարունա ձունը արել ստեղծագործության սիմվոլիկ ներկայացումը, որ ինքը հենված է ճյուղի վրա եւ այդ մեղեդային կերպարն է կարծես ստեղծել Արա Հարությունյանը։ Բացի սա, ես նաեւ ցանկանայի անդրադառնալ 80-ից 90-ական թվականների իր այսպես աբստրակտ էքսպերիմենտներին, որովհետև
մեզ համար նույնիսկ վերջնական պարզ չէ արդյոք ինքը արվեստագետը սրանք վերջնական ստեղծագործություններ համարելը թե չէ, որքանով են սրանք իրեն է եղել, որովհետև ինքը աբստրակցիոնիստ չէր բնական, այսինքն աբստրակցիան իր համար մի անկյուն էր, որին ինքը սկսել է անդրադառնալ իր ստեղծագործական ավելի ուշ փուլերում, բայց նույն 70-ական թվականների հարցազրույցներից մեկում սրանք նա սկսել է 80-ականներին նման աշխատանքներ արել, 70-ական թվականների հարցազրույցներից մեկում, երբ նրան հարցում են աբստրակցիայի մասին, նա ասում է, որ դա շատ հետաքրքիր դաշտ է, բայց աբստրակտ արվեստը չպետք է լինի ինքնանպատակ, այլ պետք է որոշակի շատ կոնկրետ ֆորմալ լուծում ունենա եւ հատուկ շեշտում է Հենրի Մուրի անունը։ Այսինքն ինքը կոնկրետ է դեռևս 70-ական թվականներին արդեն շատ ծանոթ էր թե միջազգային ոչ, դե ինքը նաև շատ ճամփորդում էր գնում էր արտերկիր։ Ընդհանրապես, եթե խոսենք զուտ որպես արվեստագետ իր կենսագրության մասին, ապա նա բոլոր հնարավոր վաստակները ստացած արվեստագետներից է այս առումով բավականին բախտավոր, այսինքն թե ժողովրդական արտիստ, թե շրջագայություններ, թե ուղևորություններ, թե նաև փորձի փոխանակման առումով դա շատ կարևոր է արվեստագետի համար, բայց այս աբստրակտ ֆորմաները շատ հետաքրքիր էր հենց այս ցուցադրության շրջանում, երբ տեսնում ես մյուս աշխատանքները եւ անակնկալ ձևով կարողանում ես բացահայտել արվեստագետին, ով որպես մոնումենտալիստ է հայտնի, որպես այդպես խստաշունչ ստեղծագործությունների վարպետ, այսպես որոշակի այլ ընդհանրապես լեզվով արված աշխատանքներ։ Եվ այստեղ արդեն խոսելով հենց իր կերպարի մասին, թե ինչպիսի կերպարեր նա եւ ինչպիսի տպավորություններ թողում, այսինքն այս խստաշունչ եւ մոնումենտալության արդյունքում, երբ ստեղծագործությունը ասոցացվում է արվեստագետի հետ, պետք է նաեւ նկատի ունենալ, որ ինքը իր նկատմամբ շատ ավելի այլ վերաբերմունք ուներ եւ դա նաեւ ընտանիքի անդամներն ասում եւ այստեղ կարելի է տեսնել նաեւ իր հումորային անդրադարձը սեփական կերպարին, խնդրեմ, սա Անահիտ Աստվածուհու բղնձե աշխատանքն է, որտեղ ինքը իրեն ներկայացրել է այսպես կիսամերկ սատիրի կամ չգիտեմ ինչ կերպարի մեջ կիսամերկ կնոջ հետ, իսկ այստեղ իդեպ այս երկու աշխատանքն էլ Անահիտ անունն են կրում։ Եվ այստեղ էլ ինքը այսպես թաքնվում է լրիվ այլ միստիկ որոշակի շերտերում եւ ընդհանրապես իր գրաֆիկական աշխատանքները առանձին հետազոտության թեմա են։ Պարզապես այս դասախոսությունը չէր բավականացնի գրաֆիկային անդրադառնալու համար եւս։ Եվ այս միստիկ կերպարը, որ հայտնվում է կարծես ինչ որ մթության մեջից եւ այդ նաեւ պոզերը որոշակի անդրադարձը մութ ուժերին, եթե կարելի է ասել, նաև արտահայտվել է իր կյանքին երևի վերջին աշխատանքներից մեկում, 1994 թվականին նա ստեղծել է այս գայթակղություն ստեղծագործություն, որ Եվայի եւ Սատանայի այս հարաբերություններն են ներկայացնում, եւ այստեղ մենք եւ այստեղ առանձնահատուկ ուզում եմ նշել, որ այս կոմպոզիցիան ցուցադրվում է ընդհանրապես առաջին անգամ։ Երբեք չի ցուցադրվել եւ ինքը նույնիսկ արվեստագետը այսպես նրանց չի տեսել, որովհետեւ նա ստեղծել է գիպսե օրինակները եւ դրանք չեն ձուլվել։ Եվ ձուլվել են հենց Ara Harutyunyan Monumental Երևակայում ցուցադրության համար Ara Harutyunyan հիմնադրամի շնորհիվ, որովհետև ոչ միայն նոր շերտեր ենք բացահայտում, այլև փորձում ենք նույնիսկ արդեն մեզ հետ չեղած արվեստագետների պարագայում նոր ստեղծագործություններ ներկայացնել։ Վերջում ես կցանկանայի այսպես հետաքրքիր անդրադարձ կատարել, թե ընդհանրապես ցուցադրության նպատակը ոչ միայն կրթական, այլև որոշակի մշակութային հետաքրքիր տարածում ստացավ, որը մեզ համար անսպասելի էր։ Վերջերս Երևանում մի ֆորում տեղի ունեցավ, fashion forum էր, բավական հայտնի համաշխարհային դեմքեր են եկել, եւ այդ fashion forum-ի շրջանակներում մի շարք պոստերներ են ստեղծվել տարբեր քանդակներով արձաններով, որոնց մեծ մասը կոնկրետ կապված էին Ara Harutyunyan-ի հետ։ Մենք շատ ուրախ ենք, որ նման, ես չեմ խոսում հիմա որակի մասին, իմաստի մասին, որքանով է ճիշտ նման բան անել է եւ այլն եւ այլն։ Այսինքն որքանով է ստացված, որովհետեւ կարելի է միանշանակ, որքանով է ստացված, խնդիրը դրանում չէ, բայց այն, որ այս ցուցադրության արդյունքում, որովհետեւ կոնկրետ այս երկու ստեղծագործությունները, թե բանվորի արձանը, թե արշալույսը, նման շրջանառության մեջ չեն եղել, որպեսի հանկարծակի այս ֆորումի շրջանակներում որպես դիզայն էլեմենտ հայտնվեին։ Եվ մեզ համար հաճելի է, որ այս ցուցադրությունը ավելի մեծ ազդեցություն է թողում, քան մենք կարող ենք սպասել, ավելի մեծ շերտեր է գրավում
լրիվ այլ ոլորտներ է մտնում, լրիվ այլ ձևավորում է ստանում, քան մենք կարող էինք ակնկալել։ Այս իմաստով շատ կարևոր էր այս ցուցադրության կայացումը եւ շատ կարևոր էր այդ ինքը չնայած 91-ին է նվիրված, բայց այն իր բնույթով ռետրոսպեկտիվի իմաստ չի ունեցել, ավելի շատ իմաստ է ունեցել բացահայտելու այդ բոլոր շերտերը, ավելի շատ իմաստ է ունեցել բացահայտելու այդ մոնումենտալ մտածողությունը, որ կարող է եւ փոքր ֆորմայի մեջ լինել եւ մեծ ֆորմայի, եւ նաեւ թե մոնումենտալիստը ինչպես ինչքան լիրիկական շերտեր կարող է ունենալ նույն գրաֆիկական աշխատանքներում եւ օֆորտներում։ Այսքանը այս պահի դրությամբ, շնորհակալություն ուշադրության համար։ Սովորական անտաշքար, կախարդանք, քնշանք, կյանք կաքարի մեջ, քարը պետք է հնազանդեսնես քեզ, երբ հնազանդվում է, կենթանանում է, շնչում, ապրում։ Երջանիկ եմ զգում։
հիմա կարելի է հատուկ շնորհակալություն հայտնել այս ֆիլմի ստեղծագործական կազմին, հատկապես երաժշտության համար։ Ռեժիսոր Frangulyan, եթե չեմ սխալվում, եւ հատկապես երաժշտության ընտրությունը երևի ամենաազդեցիկն է ընդհանուր լուծման համար։ Ես ամփոփելով այսօրվա երեկոն ցանկանում եմ հատուկ նշել, որ ցուցադրությունը ընդամենը 3 օր է գործելու եւս, ու կլինի արդեն պատմություն, կարելի ասել։ Ցուցադրության շրջանակներում մենք նաեւ ունեցանք պատկերագիրք, որը հասանելի է մեր անդամների եւ հատուկ հյուրերի համար։ Ցուցադրությունը խնդրում եմ տարածել ինֆորմացիան նաեւ ձեր հարազատ մարդկանց, ձեր ընկերների շրջանում, որպեսի անպայման այցելեն եւ բացի թողեն այս հնարավորությունը, եւ վերջում ես կցանկանայի նաեւ խոսք տրամադրել Ara Harutyunyan հիմնադրամի տնորեն Ara Harutyunyan կրտսերին։ Բարև ձեզ։ Եկեք շնորհակալություն ասենք Armen-ին շատ լավ լեկցիայի համար։ Իհարկե այս կարճ ժամանակահատվածում շատ բարդ է ներկայացնել Ara Harutyunyan-ի ամբողջ ուղին, բայց Armen-ը, կարծում եմ, հաջողվեց իրան դա անել։ Արդեն 2 ամսից ավել է Cafesjian արվեստի կենտրոնում գործում է Ara Harutyunyan Monumental Երևակայում ցուցադրությունը, որտեղ հասարակությունը կարողացավ ծանոթանալ իր հաստոցային աշխատանքներին եւ գրաֆիկական աշխատանքներին։ Կարծում եմ, մեր գլխավոր նպատակը ստացվել է, այսինքն ծանոթացնելու նորովի, բացահայտելու Ara Harutyunyan-ին, որովհետև շատ մարդիկ կային, ովքեր գիտեին մոնումենտալ աշխատանքները, բայց երբեք չէին առնչվել հաստոցային աշխատանքներին եւ գրաֆիկական աշխատանքներին, եւ եկել էին անակնկալի։ Կարծում եմ այդ հիմնական գաղափարներից էր, որ մեզ հաջողվեց։ Նաեւ ուզում եմ շեշտեմ կրթական ծրագիրը, որտեղ երեխաները կարողացան ամիջական շփում ունենալ գործերի հետ, քանդակների եւ գրաֆիկայի հետ։ Նրանք նկարում էին աշխատանքները, որը շատ կարևոր է վաղ հասակից, եւ ամրապնդելով թանգարանային այն միտքը, որ այն գաղափարը թանգարանային, որ այն գործառույթը, թե ինչի համար են աշխատում, փոխանցելու ժառանգությունը, մշակութային ժառանգությունը հետագա սերունդներին, դա շատ կարևոր է։ Առնչվելով Ara Harutyunyan-ի աշխատանքների, այսինքն ներկայացնելով նրանց ինչ-որ անալիտիկ գործողություն անելով կամ արտանկարելով, հասկանում ես իր մեծությունը, եւ հասկանում ես, եւ հնարավոր է, որ մի կյանք էլ չհերիքի ամբողջովին բացահայտելու իր ֆենոմենը։ Կես դարվա ընթացքում նա ստեղծել է այնպիսի գործեր, որոնք նոր խոսք են եղել հայ քանդակագործության մեջ, իսկ բարելևային քանդակի մեջ նոր edge են բացել դարավոր հայկական հարթաքանդակային արվեստի։ Նաև կուզենամ նշել իր գրաֆիկական աշխատանքները, որը իրոք Armen-ը ճիշտ էր, կարելի է առանձին անդրադարձ անել նրանց։ Այսինքն ես միշտ մտածել եմ, որ գրաֆիկական աշխատանքները հնարավոր է ուրիշ ցուցադրություն, նոր ցուցադրություն, եւ միայն գրաֆիկական են աշխատանքները, որովհետեւ այո, քանդակագործները իրոք նկարել են էսքիզները, բայց այդպիսի լրջություն գրաֆիկային շատ քչերն են ցուցաբերել։ Իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել Cafesjian արվեստի կենտրոնին, որ հնարավորություն ստեղծեց Ara Harutyunyan-ի ժառանգությանը նոր շունչ տալ հետագա զարգացման համար։ Շնորհակալություն Cafesjian արվեստի կենտրոնին եւ անձնակազմին։ Շնորհակալություն։ Այսպես պաշտոնական շնորհակալությունների փոխանակում է, ես էլ իհարկե Cafesjian արվեստի կենտրոնի անունից ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել եւս մեկ անգամ ընտանիքին,
այս համագործակցության հնարավորության համար եւ ընդհանրապես իրենց կատարած գործի համար, որովհետեւ ես հուսով եմ սա հետագա ընթաց կստանա այն ծրագրերը, այն գաղափարները, որ կան նույն արվեստանոց թանգարան վերածելու եւ ավելի լավ, ավելի լայն ներկայացնելու նոր օջախ ստեղծելու առումով, ինձ թվում է հետագայում ավելի կնյութականանա եւ պարզապես թղթի վրա չեն մնա։ Բոլորի դեպս մեկ անգամ շնորհակալություն մեզ հետ այս միջոցառմանը ներկա գտնվելու համար, մեզ հյուրընկալելու համար։ Եվս մեկ անգամ շեշտեմ, միջև հունիսի 10-ը ցուցադրությունը կգործի, եկեք, տեսեք, տարածեք ինֆորմացիան, անդամակցեք մեր կենտրոնին եւ աջակցեք մեզ նոր մշակութային դաշտ ստեղծելու գործում։ Շնորհակալություն բոլորին, հաջողություն։